Երեք տեղի է ունեցել գործարար Սամվել Ալեքսանյանի դստեր նշանադրության արարողությունը։ Ինչպես պարզ է դառնում Instagram-յան հարթակում տարածվող տեսանյութերի, երիտասարդն անակնկալ է մատուցել աղջկան նրա համար գեղեցիկ անակնկալ պատրաստելով։ Երեկույթին ներկա են եղել և ելույթ են ունեցել հայկական շոու-բիզնեսի ներկայացուցիչներից շատերը՝ Սոնա Ռուբենյանը, Ռիփսիմե Հակոբյանը, Էրիկ Կարապետյանը և այլք։ Նշենք, որ Սամվել Ալեքսանյանն ու Շողերինան ունեն 7 երեխա։ Հիշեցնենք, որ Աստղիկ Ալեքսանյանի ամուսինը Դավիթ Ալեքսանյանի ընտանիքին պատկանող Մայասիմի ընկերության տնօրենի որդին է։ Զույգը 2 երեխա ունի։ Հավելենք, որ Աստղիկ Ալեքսանյանը ղեկավարում է Alex Textile ընկերությունը։